Ինչու պետք չի այդ երաշխիքները Նիկոլ Փաշինյանին։ Ինձ համար պարզ է ինչու համար ինքը չի ուզում երաշխիքներ։ Որովհետև երաշխիքների պարագայում Նիկոլ Փաշինյանի անունը ուղիղ չի կապվելու խաղաղության հետ։ Ինքը ուզում է այնպիսի խաղաղություն, որի ընկալումը ժողովրդի կողմից լինի հետևյալը. այս Նիկոլը եթե չլինի, այս հաստատ պատերազմ ա լինելու։ Մենաշնորհը իրանն է, այսինքն, Այ հաստատ պատերազմ ա լինելու։ Բայց իրականում մեզ պետք է խաղաղություն, որը կապված չի լինի Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան կամ մեկ այլի հետ, որ կապված չի լինի, ով էլ լինի իշխանափոխությունից հետո, այդ խաղաղությունը լինի երաշխավորված։ Այս խաղաղությունը քարոզչական խաղաղություն է, կապված ընտրությունների հետ։ Եվ այս պրոցեսում Նիկոլ Փաշինյանին պետք չեն երաշխիքներ։ Երաշխիքը պետք է լինի ինքը, իր կերպարով։ Ամեն ինչ զիջողական կերպարով, եւ քանի կա ինքը, Ալիևը երբեք պատերազմ չի վերսկսի։ Հայ ժողովրդին ուրիշ կարգի խաղաղություն է պետք։ Երկարատև, կանխատեսելի։ Երաշխիք է պետք, որը կախված չի լինի, կրկնեմ այդ միտքը, ոչ Նիկոլ Փաշինյանի հետ, ոչ Ռոբերտ Քոչարյանի հետ, ոչ էլ որևէ մեկ այլ պետական կամ քաղաքական գործչի անվան հետ։